David Becker paikarumer, paikarumer norits Vrastani naevankakhutyan hamar. Երբ Իվանը եւ Զաքարը իշխաններն էին պայքարում, պայքարում էին եւ Հայաստանի եւ Վրաստանի համար, որովհետեւ միշտ մեր երկու ժողովուրդները կապված են իրար եւ նաեւ հայրենական մեծ պատերազմի նորից մենք միասին եղանք։ Եվ որպես կրոնական գործիչ ամենայն պատասխանատվությամբ պիտի ասեմ հետեւյալը. Որքան հայերը թուրք-ադրբեջանական ճակատում հաղթանակ տանեն, այնքան կնպաստեն Վրաստանի անկախությանն ու ինքնորոշման պահպանությանը։ Մենք որպես ազգություն եւ էթնոս այս բարեկամ երկրում երաշխիքն ենք այս երկրի հավիտենականության եւ նրա գոյության։ Սա ամենայն պատասխանատվությամբ ենք ասում, որտեղ երբ որ Դավիթ թագավորը հայերին բերում էր, բնակեցնում էր այստեղ, մյուս թագավորները տեր էին կանգնում, նրանք գիտեին ում են բերում եւ ինչու։ Հավատարիմ մի ժողովուրդ, այդ հավատարիմ ժողովուրդն այսօր հավատարիմ է Սիրիային, այդ հավատարիմ ժողովուրդը հավատարում է այսօր Պարսկաստանում, այդ ժողովուրդը հավատարիմ է Վրաստանում, Ռուսաստանում, ամենտեղ։ Եվ դրա համար մենք պիտի հանգիստ լինենք, որտեղ մեր բոլոր հաղթանակները նաև իրենց հաղթանակներն են։ Համոզված եմ, որ կան պետական եւ քաղաքական ու հասարակական գործիչներ, ովքեր դա հասկանում են, որովհետեւ հայության հաղթանակը, Արցախի հաղթանակը դա էր, Սարդարապատի հաղթանակն էլ էր դա, երբ որ ժամանակին նաեւ մերոնք հաղթում էին դամալացիներով, մյուսներով, հաղթում էինք մենք, հաղթում էինք, որպեսզի զորքը թուրքերի չանցներ դեպի Թիֆլիս։ Սա կարևոր հանգամանք է, ովքեր հասկանում են Աստուն փառք, ովքեր չեն հասկանում, տիրոջ իմաստությունը թող լինի նրանց։ Դրա համար մենք այսօր այս մեծ հաղթանակները տոնում ենք որպես տարածաշրջանային հաղթանակ։ Սա միայն հայության հաղթանակը չի, սա տարածաշրջանային հաղթանակ է։